ինչու դեր ունեցավ այդ բաց թողումը, այսպես ասեմ, անտարբեր վերաբերմունքը։ Ես չեմ կարծում, որ մեկ անտարբեր է եղել։ Եկեք հիշենք, 30 տարվա ընթացքում ունեցել ենք նաև պատերազմ, հսկական դժվարություններ, սահմանափակումներ և ճանապարհային և ընդհանրապես հսկական դժվարություններ։ Դրանք օբյեկտիվ պատճառներն էին, բայց դրանց կողքին իհարկե պետք է անպայման նշել նաև մեր բոլոր և գյումրեցիների, և սպիտակցիների, և Վանաձորի մեզ ողջ Հյուսիսի Հայաստանի ժողովրդի, որոնք այս ողբերգությունը ապրել են, նրանց համբերությունը, նրանց հայրենասիրությունը, նրանց մարդկային մոտեցումը մնացած ողջ հայ ժողովրդի և Արցախի ժողովրդի և Հայաստանի ժողովրդի, որտեղ համբերատար տարել եք ձեր բեռը, ձեր ուսերին, ձեր դժվարությունը, ձեր դժբախտությունը, սպասելով հավանաբար այն օրվան, երբ որ մենք բոլորս միասին որպես հայ ժողովուրդ կկարողանանք մեր հայացքը ամբողջովին ուղղել դեպի ձեզ, դեպի Հյուսիս։ Եվ ես հույս ունեմ, որ այն սերը, որ մեր սրտում պահել ենք 30 տարի, այն ջերմությունը, այն հոգատարությունը և այն մեծ գնահատականը, որ ունենք ձեր համբերատարության համար, ձեր արժանապատվության համար, ժամանակը եկել է, որ վերադարձնենք ձեզ։ Վերադարձնենք ոչ միայն որպես գյումրեցիներ, ոչ միայն սպիտակցիներ, ոչ միայն վանաձորցիներ, այլ որպես ողջ հայ ժողովուրդ, և Հայաստանում, և Արցախում, և ողջ Սփյուռքում։ Ժամանակը եկել է, որպեսզի բոլորս միասին վերականգնենք այս հոյակապ քաղաքը և սպիտակը և Վանաձորը և կյանք ուրախություն բերենք նորից։ Երեկ ես բախտը ունեցա մեր այսօրվա և ապագա երիտասարդ գյումրեցիներին լսելու և ուղղակի ամբողջ հոգով ուրախանալու, որ իսկապես կյանքը հաղթել է մահվան։ Դուք ունեք այն, ինչ որ ունեցել եք, այն մեծ տաղանդը, սերը, հայրենիքի, երաժշտության, արվեստի, մշակույթի նկատմամբ, որ միշտ Գյումրին հայտնի ա եղել և այն երբեք չի կորել։ Պարոն նախագահ, ինչու Աղետիկոտին վերակառուցելու համար, Գյումրին վերակառուցելու համար պահանջվեց 31 տարի։ Ես մի քիչ առաջ փորձեցի պատասխանել, որովհետև ես իրականում չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև պատասխանել կարող են, կարծում եմ, մեկը, որ այս բոլոր տարիներին պատասխանատու եղել, որ պատասխանի։ Բայց նաև պատասխանատու է նաև մեր ողջ ժողովուրդ, մենք բոլորս միասին։ Այսինքն, եթե փորձենք այդ հարցին պատասխանել, ես փորձեցի ձեր գործընկերների նոր ասել, որ իրականում պետք է պատմությունը չմոռանան, հետ նայենք 88-ի ողբերգությունը հսկայական, և դրա կողքին իհարկե կար են այն, ինչ որ կոչվում էր և Ղարաբաղի ազատության և անկախության համար, և ընդհանրապես մեր ազգային ազատագրական շարժումը, որ սկսվեց այս բոլորը, միացյալ 90-91 թվականներ և հետագայում պատերազմ, դժվարություններ, փակված ճանապարհներ, երկիր, որը չուներ բանակ, որը չուներ դրամ, չուներ կենտրոնական բանկ, իրականում ուներ երիտասարդ կառավարությունը, որը պետք է և սովորեր, և կառավարեր երկիրը, և այլն, և այլն։ Ուրեմն սկիզբը շատ դժվար է եղել, և ես իմ նախորդ խոսքում էլ շատ գնահատեցի մեր բոլոր հայրենակիցներին, որոնք այս բոլոր 31 տարիներին կամ 30 տարիներին ապրել են այստեղ Հայաստանի հյուսիսում, կորցրել են իրենց ազգականներին, իրենց հարազատներին, իրենց տունն են կորցրել, ապրել են այդ դոմիկներում, այդ վագոններում, անբնական պայմաններում, եթե նույնիսկ բնակարան են ստացել, միևնույն է քաղաքը կենդանի չի եղել, որտեղ մարդիկ մենակ բնակարանով չեն ապրում, մարդիկ մենակ տուն գնալով, տանը քնելով չեն ապրում, եթե աշխատանք չկա, եթե ընդհանուր մթնոլորտ չկա, եթե ուրախությունը չկա, եթե չկա տեղ, որ բոլորը միասին հավաքվեն, իրենց երեկոն անցկացնեն։ Սա քաղաք է, և Սպիտակը և Վանաձորը, մանավանդ սա քաղաք է, որ հոգի է ունեցել, հոգի է ունեցել ոչ թե 30 տարի առաջ, դարերով հոգի է ունեցել։ Եվ այդ հոգին կարծես սարել էր։ Կարծեմ մենք էլ բոլորս, ողջ հայ ժողովուրդը զբաղված լինելով նախ անկախության հարցերով, Ղարաբաղյան հարցերով, գուցե նաև մեղավոր ենք բոլորս, որ ինչ որ պահի ավելի շատ երանդ ժամանակ և սեր չենք դրել Գյումրիում։ Հիմա
Ես Հանրապետության նախագահն եմ, կա Հանրապետության վարչապետը, պարոն Փաշինյանը, նոր կառավարություն կա։ Եվ ընդհանրապես կարծում եմ մեր ժողովրդի մեջ նոր վերաբերմունք կա մեր սեփական կյանքի, մեր սեփական արժեքներին, եւ կարծում եմ հիմա մենք պետք է պատասխանատունենք նախագահից, վարչապետից, ազգային ժողովից, եւ մեզնից յուրաքանչյուր ներառյալ ցես։ Պետք է պատասխանատու լինենք, որ կյանքը վերադառնա այս քաղաք։ Այսինքն կյանքը վերադառնալ քաղաք միայն վերակառուցելը չի։ Վերակառուցելը բառի մեջ պետք է մենք իմաստը դնենք, ոչ միայն շենքը կառուցելը, ոչ թե ոչ միայն աշխատանքային տեղ ստեղծել, այլ ընդհանրապես կյանքը, ուրախությունը, ընկերացկությունը վերադարձնենք այս քաղաք։ Իմ մտածումը հետևյալն է, մենք ես փորձում եմ ընդհանրապես մեր բոլոր հայրենակիցներին բացատրել, սկսած Սփյուռքից մինչև Երևանցիներին, որ Հայաստանը Երևանը չի։ Հայաստանը մեր ամբողջ երկիրն է, եւ եթե Երևանից սկսում ենք, գնում ենք համար 2, համար 2-ը Գյումրին է։ Հիմա չգիտեմ, համար 2-ը հավար 1-ը Գյումրեցին են, ուսի ինձ այդ նաեւ վիճեն այդ հարցում։ Մի ժամանակ ասում էին մայրաքաղաք, հետո ասում էին հայրաքաղաք, ես չգիտեմ, հայրը մայրը միասին պիտի ապրեն։ Իմ առաքելությունը ես տեսնում եմ նրանում, որպեսզի կյանքը, սերը, վերաբերմունքը վերադարձնենք Գյումրի, որպեսզի մեր յուրաքանչյուր հայ փոխանակնա արտասահման կամ գնա նույնիսկ կողքի երկրները նոր տարի կամ ասենք ամառ անցկացնելու գա Գյումրի, ես քաղաք այնքան առաջարկելու բան ունի, եւ սեր, եւ մշակույթ, եւ համեղ ուտելիք, ամեն ինչ։ Ուրեմն կառուցողական եկեք մոտենանք, որ հետո սրանից ասենք եւս 10 տարի հետո այդ շուրջը գանք, ինչու չարեցինք։ Այո, եկեք որոշենք, որով միասին անենք, որ այդ հարցը երբեք չբարձրանա։ Պարոն նախագահ, այսօր հրապարակել եմ մի տեսանյութ ձեր նախագահության ժամանակ, երբ խոսում եք Գյումրիի մասին, ես հիշում եմ նաև ձեր առաջի այցը վարչապետության ժամանակ Գյումրի, եւ առաջի անգամ երբ այցելեցիք եւ մտաք տնակ, տնակային դպրոց, մենք բոլորս հիշում ենք։ Չգիտեմ, դուք ասացիք, որ սա մինչև կյանքի վերջ ձեր առաջի այցը վարչապետության ժամանակ մնացել հիշողությունների մեջ, արդյոք այսպես ասած մնացել են այդ հիշողությունը, թե այնուամենայնիվ ժամանակի ընթացքում նաև դա է մոռացել։ Իսկապես, երբ որ ես վարչապետ դարձա եւ շատ երիտասարդ էի, եւ քանի որ երիտասարդ էի եւ շատ փորձառու էի, շատ բան էի տեսել, բայց գուցե այսօր ավելի փորձառու եմ, քան այն ժամանակ, բայց միաժամանակ կարծում էի, որ անելու բան շատ ունեմ եւ պարտականություններ, եւ անկեղծ ասած, երբ որ Գյումրի եկա որպես արդեն վարչապետ, սպասում էի, որ մարդիկ ինձ դժվար կընդունեն։ Դեք ինչ, երկար տարիներ մոռացված մարդիկ էին, եւ այն օրին իհարկե սարսափելի էր մարդիկ ինչպես էին ապրում, որտեղ էին ապրում, եւ ճիշտ ասած պատրաստ էի ամեն, ուրեմն, խոսքի, ամեն վերաբերմունքի, որը որպես երկրի վարչապետ պետք է կրեի իմ վրա եւ պետք է դրան պատասխան տայի։ Սակայն լրիվ հակառակը եղավ, մարդիկ այնքան ջերմ եւ բարի ինձ ընդունեցին, եւ այդ տնակի մասին, որ խոսում եք, մամիկ է, տատիկ է, որ ինձ ուղղակի ասեց, արի գնա իմ տունը։ Եվ ոչ թե ասեց, արի գնա իմ տնակը, որ տեսնես, թե ինչ վատ եմ ապրում, տարավ տուն, որպեսզի հյուրասիրի, այսինքն գյումրեցի էր, որ իր փոքրիկ այդ տնակի մեջ, որ չգիտեմ այդ ինչպես էին տակածում, ինչպես էին ապրում այդ պայմաններում, իր սիրտը բացեց, իր ունեցածը կիսեց ինձ հետ։ Եվ անկեղծ ասած, դրանից հետո ամեն տարի հենց այդ, որ գյումրեցիների այդ արժանապատվությունը եւ սերը շատ ավելի մեծ բեր դարձավ ինձ համար, եւ երբ որ ես առողջության պատճառով չկարողացա շարունակել իմ գործը երկար տարիներ, այսօր կարող եմ ասեմ գյումրեցին էի, ես երկար տարիներ մղձավանջներ ունեի, այսինքն երազներ, որ տեսմեի Գյումրի։ Այդպես ինձ համար պարտականություն է, համարեք, ոչ էլ մի հատ գյումրեցի եմ, որ ուզում եմ ստենա տուն առնեմ մոտ ապագայում։ Բարոյն նախագահ, այսպես ներմուծ ժամանակ դաշտակից նա գնաց։ Ներմուծ ժամանակ լավ խոսք է։ Բարոյն Սարգսյան ջան, առաջի անգամ եմ դիմում Հայաստան մեջ 3 հատ հաշմանդամ կա, մեկն էլ ես եմ, էլի մեկը զին հաշմանդամ է, որ կկտրան։ Խնդրեմ անձամբ դուք պատասխանեք, ուրիշի ձեռքը չդակ մեր նամակները։ Կամ դուք կամ բարոյն խնդրեմ, համարը գրած է կյանքին մերն, ասված կոչնի։ Ոնց է։ Ամենան այս ցիկլը։ Չէ, դառնա, այս ցիկլը ամբարձումյանն էր։ Դիկտորը ասում է, ամեն մեկ հարցը նա։ Հա։ Ո՞նց է։ Առողջությունը։ Հա։ Լավ։